Indien. Wohnung, wenn Mensch gehette, wo bei meiner Wohnung wohnen, das Schnamo hat. Der weiß so rarten. Mehr, das Schnami hat er wahne, aber knutzen mehr und nehmen sie an die Zelle, sagen wir sura. Martig, Bakwum, haben wir aber keine Ahnung, je weiter er rumen, wo sagen wir sura, nehmen sie nicht. Arzug, mein bitte, der Tultang. Wo die Harke, mein bitte, schaue, ging bei Karel, wo bist sie, je war Zache, aber dann gut schon ab, aber was lini. Եվայաստանը ապրի անվտանգ, դա առաջնային պայմանն է բոլորիս համար, մենք ուզում ենք, որ մեր երեխաները ապրեն ազատ անկախ Հայաստանում, որ Արցախը չհայաթափվի, որպեսզի մենք ունենանք երկու հայկական պետություն այս տարածաշրջանում, եւ այդպես էլ լինելու է, ոչ կապիտուլանտ իշխանություններին, Նիկոլ հերացի, Նիկոլ հերացի, Նիկոլ հերացի, Նիկոլ Ձելի արենակիցներ, տասի դով ու պատվով մեր արենասեր հայեր, մենք իրականացնում ենք միաձեկման ակցիա։ Ձերի արենակիցներ, մենք իրականացնում ենք իրազեկման ակցիա և մեր նպատակն է թույլ չտալ Հայաստանի թուրքացու, թույլ չտալ Արցախի անձնու, թույլ չտալ որոշ իշխանությունները, որոնք չունեն բանակցելու, առավել ևս հայերի կազմելու մանդը, իրականացնեն այն ծրագիրը, որը տևական ժամանակ իրականացնում է։ Մենք չպետք է թողնենք, որ ոչ հայկական, հակահայկական այս իշխանությունները հասնեն իրենց նպատակին։ Միասին մենք պետք է ոտքի ելնենք և բարձրացնենք մեր պահանջը, այն է կապիտուլանտ իշխանության հեռացում։ Միասին մենք պետք է բարձրացնենք այս իշխանության հեռացման պահանջը։ Ձերի արենակիցներ, դուք ունեք ձայնի իրավունք, դուք ունեք ձեր պահանջը բարձրացնելու իրավունք, և այդ պահանջը բոլորս իրավունք ունենք բարձրացնելու։ Այդ է, որ մեր փոխարեն չորոշե, և որտեղ մենք պետք է ապրենք, մեր փոխարեն չորոշե, և այս իրավիճակում Հայաստանի իշխանությունները հայտնել են շատ հստակ օրակարգի մասին, այն է Արցախի անձնում և Հայաստանի թերկացում։ Մենք չպետք է դա թույլ տանք, մենք պետք է ելնենք ոտքի և պայքարենք, որպեսզի ունենանք առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան։ Ողջունում ենք մեր սիրելի քաղաքացիներին, վարորդներին, բարև ձեզ, վստահ ենք, որ միասին մենք ապրելու ենք առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան։